քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին։ Շնորհակալություն, մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, նախագահի տեղակալի քվեարկության ամփոփման արդյունքում հաշվիչ հանձնախումբը պարզեց. Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 104-ը։ Քվեատուփում առկա էր 104 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել մեկը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 53, դեմ 50։ Այսպիսով պարոն Սաղաթելյանը չի ընտրվել և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 137-րդ հոդվածի 9-րդ մասի համաձայն, եթե ազգային ժողովի նախագահի տեղակալը չի ընտրվում, ապա սույն հոդվածով սահմանված կարգով անցկացվում է ազգային ժողովի նախագահի տեղակալի նոր ընտրություն։